Պարք օրվորդին և Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր գիտեք տոն է մեր երկրի անկախության 20-ամյակը, որի առիթով շնորհավորում եմ բոլորիս, թող Աստված մեր երկիրը օրհնի, անօրենությունը սրբի մաքրի և իր ուզած ձևով ղեկավարներ դրի իր սրբի համեմատ, ոչ թե մեր սրբի համեմատ, ոնց որ Սաղողին Իսրայելի սրբի համեմատ դրեց, բայց Իսրայելը կործանման եզրին էր հասել, երբ որ Դավիթին իր սրբի համեմատ դրեց Տեր Աստվածը և Իսրայելը կրկվեց և բարգավաճեց։ Ահա այսպես խնդրենք մենք որպես հավատացյալները, որ Աստված իր սրբի համեմատ մեկին դնի, որպեսզի մեր երկիրն այս անհավատությունից, այս անօրենությունից դուրս գա և իր Սուրբ Անունը փառավորվի մեր երկրի մեջ նույնպես։ Ամեն։ Մանավանդ մենք հավատացյալները շատ պետք է մեր այս տոնի համար և ուրախանանք և դարդանենք, որովհետև հավատացյալների աղոթները շատ մեծ նշանակություն ունեցան, երբ որ Սովետը քանդվեց։ Թե մեր Հայաստանի մեջ, թե աշխարհի տարբեր անկյուններում քույրերը, եղբայրները միաբանված աղոթում էին այս երկրի, այս անաստված երկրի քանդվելու համար։ Ես շատ վկայություն եմ լսել, թե ներսում, թե դրսում, ոնց են մարդիկ աղոթել, ինչեւ որ Տեր Աստվածը հարմար պահի քանդեց այս երկիրը, Սովետը քանդվեց, մենք անկախություն ստացանք, բայց ինչպես հրեաները Եգիպտոսից դուրս եկան, բայց Եգիպտոսը տենց էլ մինչև վերջ չկարողացան իրանց մեջից հանել, ստիպված Տեր Աստվածը այդ սերունդը ամբողջովին ոչնչացրեց, լրիվ նոր սերունդ մտավ այդ անկախ, այդ խոստացյալ երկիրը, բացի երկու հոգուց հին սերունդից, ահա այսպես էլ ցավոք սրտի մենք մեր սրտի մեջից չկարողացանք այս Սովետը հանենք, և երբ որ Սովետը հիշում ենք, մենակ լավ բաներն ենք հիշում և երանի ենք գալիս Սովետին, մոռանալով անաստվածությունը, մոռանալով անօրենությունը, փոխտությունը, ինչ որ հիմա ժառանգել ենք և հետները ստանում ենք։ Սրա համար մենք պիտի աղոթենք, մեղագանք, որ իսկականից անկեղծ ծխտով այս Սովետը մեր մեջից դուրս գա, մենք դառնանք Աստծո ուզած մարդ, Աստծո ուզած հավատացյալները, ոչ թե Սովետի կերտած մարդիկ, ոնց որ հրեաներն էին։ Այսօր ուզում եմ կարդանք Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխից մի քանի տներ։ Մի դատեք, որպեսզի չդատվեք, քազի ինչ դատաստանով որ դատեք, անով պիտի դատվեք, և ինչ չափով որ չափեք, անով պիտի չափվի ձեզի։ Եվ ինչու եղբորդ աչքի մեջի շուղը կտեսնես, ու քո աչքի մեջի գերանին չես նայում, կամ ինչպես կարող ես ասել քո եղբորդ, թող դուր աչքիդ շուղը հանեմ, և ահա քո աչքի մեջ գերան կա։ Կեղծավոր, առաջ քո աչքիդ գերանը հանի, ու հետո պարզ պիտի տեսնես եղբորդ աչքի շուղը հանելու։ Այստեղ Տեր Իսուս Քրիստոսը երկու բան է ասում, սա լեռան քարոզն է, մեզ մասս գիտենք, լեռան քարոզի է հատվածնա, որ Տեր Իսուս Քրիստոսը երկու բան է ասում, առաջինը հրաման, երկրորդը հարց։ Հրամանը սա է, մի դատեք, որպեսի չդատվեք, որտեղ բացատրում է Իսուս, ասում է, ինչ դատաստանով որ դատում եք, նույն դատաստանով պիտի դատվեք դուք, և ինչ չափով որ չափում եք, նույն չափով պիտի չափվի ձեզ։ Ոնց որ Աստված մեր ձեռն է տալիս ինչ-որ առումով մեր դատաստանը, մենք ոչ դատում ենք, այդպես ինքը պիտի դատի, ոչ չափում ենք, նույն ձևով պիտի մեզ չափվի։ Եվ հրամանը, ասում է, մի դատեք, որպես չդատապարտվեք։ Ամենադժվար բաներից մեկն է այս պատվիրանը կատարելու համար հավատացյալների մեջ, որտեղ մենք նայում ենք մեր շուրջը և տեսնում ենք անօրենություններ, տեսնում ենք մեղքեր, տեսնում ենք չարություն, տեսնում ենք սխալ բաներ, և մեր սրտի մեջ բաներ առաջանում։ Օրինակ, մեկ երկու տարի առաջ Ստամբուլի մեջտեղում այդ հրանտ ինքին սպանեցիք, սաղը տեսել եք, որական անդատով էլ մորացել է, հիշացնում են տելևիզրով։ Մի հատ հայ սպանեց, մի հատ թուրք, մեր հեռուստատեսությունը ամեն օր կամ գոնե ամիսը մեկ-երկու անգամ հիշացնում այս բանը, և բոլորը զայրացած են, ջղայնացած են, բուրան ցենց համարձակ խոսում են։ Լավ է, մի քանի տարի առաջ են 10 հոգի սպանեցին Հայաստան Երևանի փողոցի կենտրոնի մեջտեղը,
Եվ ժուրնալիստների լավագույն բանը, որ ասում են, թող այդ մարդիկը թռչեն, իրանց չսպանեն։ Հիմա նայում ենք այս երկու իրադարձությունը, հա՞։ Եվ ես նայում եմ, որ մարդիկ ուրիշ պետության, իրանց ասելով թշնամի պետության բաներին դատում են, բայց իրանց երկրի մեջ իրանց հարազատներին սպանածներին ասում են, թող այնտեղ չլինեին։ Նույն լոգիկայով կարայինք ասեին, թող Հրանտին Ստամբուլում չլներ, իրանք չսպանեին։ Ճիշտ է, շատ ճիշտ է, ես լոգիկայով որ գնալ։ Եվ կոնկրետ ես իմ համար եմ ասում, իմ մոտ բան առաջանում, ես մարդկանց դատելու, որ լավ բան են անում, թողանակ ասեն սխալ ա եղել, մեր հայրենակիցներն են մեռել, ասում են թող այնտեղ չլինեին։ Իսկ այն մյուս տեղը, որտեղ իրանք ոչ մի վտանգ չի սպասնում, ուրեմն այդ կողմից բան են անում, համարձակում են և այսպես համարձակ խոսում են։ Իմ սրտի մեջ բան առաջան, ես ուզում եմ այս մարդկանց դատել, ասենք սրիկաներ, անողնաշարներ, չգիտեմ ինչ, հա՞, հա, բնական ասա, բայց Հիսուսը ստեղ ուրիշ բան ասում, ինքը չի ասում, մեղքին մեղք մի ասեք, չարությանը չարություն մի ասեք, վատբանին մի արդարացրեք, չի ասում, վատբանը արդարացրեք, հա՞, մենք պետք է վատին վատ ասենք, ճիշտին ճիշտ ասենք, լավին լավ ասենք, չարությանը չարություն ասենք, մեղքին էլ մեղք ասենք, սա է, և մենք ամբողջ ճշմարտությունը պիտի բանանենք, եթե մեկը վատ բան անում, մենք պիտի ասենք, որ դա վատ բան է, լավ բան անում, պիտի ասենք լավ բան է, դատելը մի քիչ ուրիշ բան է, դատելը այդ մարդու վերջը, ոնց որ վերջնական դատ բան ես անում, որ վերջ, իրանից էլ հույս չկա, ինքը գնաց դժոխ, և այլ սա է, բայց Աստված ասում է, դու ուրիշի ծառային մի դատիր, ինքը կարա անգնի, կարա վեր կենա, և Աստված իրան կարա վեր կասնի, սա է ուրեմն Հիսուսի հրամանը, որ մենք վատին վատ ասենք, մեղքին մեղք ասենք, բայց մարդուն միշտ իմանանք, որ Աստված կարա այդ մարդուն այցելի և այդ մարդը կարա ապաշխարի, ոնց որ ժամանակին մեզ այցելեց և մենք ապաշխարեցինք, հա՞, ուրեմն մենք դատաստան չանենք Աստծու տեղը, դժող և դրախ ուղարկողը մենակ Հիսուսն է լինելու վերջի օրը, երբ որ մենք կանգնենք իր արձանի առջև և բացվի ամեն բան, և տեսնենք, որ մեր շատ կարծեցյալ մարդիկ, որոնք պիտի գնային դրախ, մեկը դժողքում են հայտնվում և հակառակը, որ դատաստանը Քրիստոսինն է, դատաստանը Աստծուն է, ինքն է գերագույն դատավորը, դրա համար է ասում մի դատեք, ոչ թե ասում է բատին բատ մի ասեք կամ արդարացրեք մեղքը, հա, ասում է, որ դատաստանը իմն է, դատաստանը իսկ տվեք, մենք պիտի չարիքի համար աղոտ քանենք, ապաշխարենք և աստեր Աստվածը ուրեմն մեզ կազատագրի ամեն տեսակի չարիքից, եթե անկեղծ սրտով խոնարհվենք իր առջև։ Սա նման է հայտների մեջ են խոսքին, որ ասում է, ներիր մեր մեղքեր այնպես, ինչպես մենք ենք ներում մեզ պարտեղողներին, հա, մենք, այսինքն համարյա նմանատիպ մի բան, ասում է, ինչ չափով որ չափեք, դրանով պիտի չափվի ձեզ, ինչպես որ մենք ենք ներում, Աստված նայում է, թե մենք ոնց ենք ներում, անկեղծ ենք ներում, թե անկեղծ չենք ներում, ինքը այդպես մեզի կների կամ չի ների, եթե մենք չներենք մեր դեմ մեղ գործածին, Աստված էլ մեր մեղքերը չի ների, սա օրենք է հոգևոր, որ ոչինչով ուրեմն բան չի լինի, չի կարող անցնի, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց Աստծո խոսքը երբեք չի անցնի։ Երկրորդ հատվածը, որ հարց է տալիս Հիսուսը, ինչու ես ասում, եղբորդ աչքի մեջի շուղը տեսնում, քո աչքի մեջի գերանը չես, քո աչքի մեջի գերանին չես նայում, կամ ինչպես կարող ես ասել քո եղբորդ, թող դուր, աչքի շուղը անեմ և ահա քո աչքի մեջ գերան կա։ Հետաքրքիր հարց է, չէ՞, որը պատկերացրեք, մարդու աչքի, դե բնականաբար սա փոխաբերական իմաստ է, պարզ է, մարդու աչքի մեջ գերան չի կարա լինի, սա ցույց է տալիս մարդու և իր դիմացինի, ասենք, մեղքը, ուզում ասի, Հիսուսը քո մեղքը ավելի շատ է, քան թե քո դիմացինինը, բայց դու տեսնում ես հետի, քոնը չես տեսնում, հարցը սա է, ինչպես է, որ գերան ունես աչքիդ մեջ, ու այդ գերանը չես տեսնում, հա, բայց դիմացինի շուղով տեսնում ես, ո՞նց է լինում, իրոք, հեշ մտածել եք, ո՞նց է, որ մենք գերան ունենալով, այդ գերանը մեջ չել խանգարում, որ տեսնենք մեր դիմացինի աչքի մեջի շուղը։ Եվ ավելին, այդ գերանը թողնելով մեր աչքի մեջ, մեր դրածին ասում ենք արիքով շուղը անել, այսինքն մեր մեղքերից չազատագրվելով ուզում ենք ուրիշի մեղքերի համար ուրիշին հանդիմանել, դատել և այլ, ինչպես ա լինում, ոնց կարա մարդու աչքի մեջ գերան լինի,
եւ բանը։ Այստեղ հարցը սրա մասին է։ Հիսուս ասում է՝ դու որ կարողանում ես եղբորդ աչքի մեջի շուղը տեսնել, այսինքն կարողանում ես անալիզ անել, վերլուծել, հա՞, մանրամասն քննել։ Ես մի օր մի հատ քարոզ էի կարդում Ալեքսանդր Մենի, ինքը քահանա էր, ռուս քահանա էր, որ սպանեցին, շատ լուրջ հավատացյալ մարդ էր ժամանակին։ Ինքը այդ քարոզի ժամանակ ասում է, որ հիմա ясно, դե ռուսների մոտ, գիտեք, անատական խոստովանություն կա, չէ՞, գնում են քահանայի մոտ անատապես խոստովանում են իրենց մեղքերը, հա՞, եւ ինքը իր փորձից ասում է, որ ձեզ որ ասում եմ, մի հատ մեղք, ձեր մեղքերը պատմեք, ասում եմ, մի 10 օպե 15 օպե մտածեք, հազիվ 1-2 մեղք գտնում, ասում եք, որ ասում հարավային մեղքերը պատմի, ժամերով կարող պատմեք, հա՞, այսինքն դե մենք ծիծաղում ենք, բայց մենք ենք դեն։ Ես էլ հիմա որ մեկին կանգնացնեմ այստեղ, ասեմ մեղքերը պատմի, իսկականից հազիվ 1-2 տո, ես ինքս էլ 1-2 մեղք մտածելով մի կեր, որ չասեն լավ ես ինչա պատմածամ, 2 մեղք կգտնենք էլի, որ ասեն լավ կոնարա իր մեղքերն ասես, բայց որ այն մարդուն, որին մանավանդ որ մենք չենք սիրում, հա, կամ չեմ ասում դրա մասին պատմի, կարող է 3 ժամ պատմի, չէ՞, եկեք խոստովանենք, որ սենց է սի։ Սա Հիսուսը ասում է, դու ոնց ա, որ կարողանում ես վերլուծել, ինքը չի ասում, նախ որ այդ մեջը շուխ չկա, աչքի մեջ կա, մենք ինչ որ տեսնում ենք, ճիշտ ենք տեսնում, կա այդ մեղքը, բայց ոնց ա, որ մենք կարողանում ենք այդ մեղքը տեսնել, տես լավ վերլուծել, ժամերով պատմել, բայց մեր մեջի գերանը չենք կարողանում նույն ձևով տեսնել, ոնց ա սա, ինքը պատմում ա ոնց ա սա, ասում ա կեղծա, որ առաջ քո աչքի գերանը անիր, հետո պարզ պիտի տեսնես եղբորդ աչքի շուղը անելու, մենք կեղծավոր ենք այս սրա համար, մարդը կեղծավոր ա դառնում, կամաց-կամաց սկսում ա ավետարանը ճանաչել, ավետարանը կարդալ, քարոզները լսել, գլուխը սենց ա անում քարոզների վրա, ու դառնում ա կեղծավոր, իրան թվում ա, թե ինքը արդեն ճիշտ ապրում, քանի որ քարոզը չխոզած ինքը սենց արեց, ինքը ուրեմն սենց ա, բայց չի անդրադառնում իր մեղքին, սկսում ա, կամ էլ բանը քարոզը լսում ա և ասում ա, լավ կներ, ես ինչը կող կսներ, լսել ես բառը, ինքը իր մասը չի մտածում, կարող այսօր Սուրբ Հոգին իրան ա խոսում, այդ ինչին Աստված ինչ որ ձև ունի, Աստված ձևեր գիտի մարդու հետ խոսալու, հա, եւ այսպես կամաց մենք սկսում ենք ուրիշի աչքի մեջի գերանը ավելի հաստատել եւ տեսնել, եւ մեղքից մեղք, մեղքից մեղք ենք նկատում, լավ անալիզ ենք անում, բայց նույն ձևով մենք մեր հանդեպ չենք վարվում, նույն անկեղծությամբ մենք մեր հանդեպ չենք վարվում եւ կեղծավորներ ենք դառնում։ Սա է նրա փարիսեցու ու մաքսավորի խնդիրը, որ Հիսուսը պատմեց այս առակը։ Մաքսավորը կեղծավորություն չէր անում, ինքը եկել էր, գիտեր ինքով, լավ էլ գիտեր, որ ահավոր մեղավոր մեկն է, կուրսկը ծեծում էր, ասում էր, Տեր Աստված, բան չուներ, ի՞նչ պետք է ասել Աստծուն, ի՞նչ պետք է ասել, որ Աստված չգիտի, մի բան ասում էր, մեղա, մեղա, էլի մեղա քեզ, ողորմիր ինձ, ոնց որ ասաց, եթե կարաս, նույնիսկ այս աստիճանով ողորմիր, ուրիշ որ շի բանի վրա ուշում է Աստծո ողորմությունը, հարիսեցին ինչ էր անում, ասում էր, դե ես եմ, ենեմ, ինչ որ ասում էր, ճիշտ էր ասում, այդ բաները բոլոր անում էր, հետո ասում էր, սրա նման էլ մեղավոր չեմ, եւ այլն, եւ այլն, ինքը կեղծավոր էր, եւ Հիսուս ասում էր, զգուշ մնացեք հարիսեցիների, սադուկեցիների խմորից, միտեղ էլ ասում էր, զգուշ մնացեք հարիսեցիների կեղծավորություն, այս կեղծավորությունը, այս հարիսեցիությունը ցավոք սրտի մեր քրիստոնյաներից մեջ էլ առաջանում ժամանակի ընթացքում, մենք ճանաչելով Սուրբ Խոսքը, քարոզը լսելով, ինչ որ բաներ ընկալելով, մեզ թվում ա, թե մենք տենց ապրում ենք եւ կեղծավորներ ենք դառնում, սկսում ենք ուրիշներին մեղադրել, ուրիշների մեղքերը տեսնել, բան, բայց մենք մեզի սրբի տեղ ենք դնում, եթե նույնիսկ համայնքի մեջ չենք դնում, մենք մեր սրտի մեջ մտածում ենք, սյոթեգի ես ավելի լավն եմ, քան թե ես ինչը, որ ես իրավունք եմ վերապահում դատել եւ այլն, եւ Հիսուսը մեզ այսօր ասում ա, կեղծավոր, առաջ քո աչքի գերանը հանիր, հետո պիտի տեսնես, բարձ պիտի տեսնես, եղբորդ աչքի շուղը անելու։ Եթե մենք կարողանանք մեր աչքի մեջի գերանը անենք, այսինքն ոչ պետք է անենք մեր աչքի մեջի գերանը, պետք է անկեղծորեն Աստծո առաջ խոնարհվենք, անկեղծորեն լացենք, հա, մեր մեղքերի համար, անկեղծորեն, այս բառը հա կրկնում եմ ու էլի եմ կրկնում, անկեղծ գտնենք, որ մենք մեղավոր ենք, այս մաքսավորի պես, այն ժամանակ Աստված մեր աչքի մեջի գերանը կհանի, երբ որ մեր աչքերը արդեն պարզ տեսնեն, այդ խավարից ազատագրվենք, մենք կարող ենք նաև օգնել մեր հոգևոր քրոջը, մեր հոգևոր եղբորը իրաց մեղքերը հաղթարելու համար, մենք որ մեղքի մեջ մտած, ոնց պետք է օգնենք մեր բարեկամին, մեր հարազատին իրաց մեղքից ազատագրվելու համար, հա՞,
Այո, սա դրա համար Տեր Հիսուսը ուզում է, որ մենք առաջինը մաքրվենք, որպեսզի կարողանանք օգտակար լինել նաև մեր համայնքի ժողովրդին, մեր բարեկամներին, մեր ազգականներին, որովհետև մարդիկ նայում են մեզ, մարդիկ մեզ լավ ուսումնասիրում են, իրանք տեսնում են ես ով եմ, ես որ գնում եմ մեկին հավետարին զբոսալու, ինքը կարող է ինչ-որ բաների ձեռնելով իմ երեսին բան չասի, բայց ինքը իր մտքում ասում է, այ մարդ, ես դա գիտեմ դու ով ես, ինչ ուզում ես խոսա, չէ, բայց եթե դու քո մեղքերից, քո գերանից ազատվես, եթե մենք ազատվենք մեր մեղքերից և սուրբ մի կյանք ապրենք, կարանք բաներ չխոսանք մեր հարևաններին, մեր բարեկամներին, արդեն սա վկայեց Հիսուսը մեր միջոցով կխոսա իրանց հետ։ Սա շատ պարզ է, բայց շատ աշխատանք և աղոտ և արդյունք է պահանջում, որպեսզի մենք այս բաներից հրաժարվենք։ Աստված ծրտիս հետ խոսացել այս բաները, ես ձեր հետ կիսվում եմ, ես ինքս, երբ որ աղոտ եմ անում, ընդհանրապես ձեզ պատմեմ, ես ոնց եմ աղոտքանում, միգուցե ոմանց օգտակար լինի։ Նախ եւ առաջ ես աղոտք եմ անում իմ համար, որ Աստված իրոք իմ սիրտը մաքրի, ես տեսնում եմ բաներ, որոնք Աստված թույլ է տալի տեսնեմ, որտեղ ես միշտ գիտեմ, թե գրքերից գիտեմ, թե եղբայրների, քույրերի, քարոզներից գիտեմ, որ Աստված ավելի քիչ է ցույց տալի, քան թե մենք իրականում կանք։ Եթե Աստված սրբերից մեկ ասում է, եթե Աստված մեզ ցույց տա, թե մենք ով ենք, մենք ոչ միայն կամաչենք մեր մարդկանց աշկերին նայելու, ապա այս կենդանիների, շների, կատների աշկերին կամաչենք նայելու, եթե Աստված իրականում ցույց տա, թե մենք ով ենք։ Աստված թույլ է տալիս այնքան, որ մենք այդ մեղքը տեսնենք, այդ մեղքը, այդ մեղքից հրաժարվենք։ Եթե մենք մեր սրտերը չպնդացնենք ադամանդի պես, առամարենք Աստծուն, Աստված այն բան ցույց տալու։ Բայց եթե մենք տեսնում ենք մեր մեղքը, պիտի խնդրենք Աստծուն, պիտի պայքարենք, անկեղծ սրտով պիտի հրաժարվենք այս մեղքից։ Ահա ես աղոթում սրա համար, ասենք, անկեղծ խոնարհության համար, անկեղծ այն բաների համար, որ Աստված ցույց է տալու, որ չկա մեջս։ Հետո ես աղոթում իմ ընտանիքի համար, կնոջս, երեխեքիս, որ ապաշխարեն, ոմանք ապաշխարել են, ոմանք դեր ապաշխարության կարիք ունեն, հետո ես աղոթում եմ մեր մարաշի եղբայրակցության համար, կոնկրետ մարդիկ կան, կոնկրետ աղոթներ են խնդրել իրենց համար, հետո ես աղոթում եմ մեր կեսկենտրոնի եղբայրակցության համար, հետո շրջանների, բոլոր քարոզիչների, բոլոր հավատացյալների, մեր եղբայրակցության ղեկավարների, հետո ասում եմ տարբեր ծանոթներ, բարեկամներ, քույրեր, եղբայրներ ունենք արտասահմանում, իրանց համար ենք աղոթում, իրանց համար եմ աղոթում, այսպես ես չեմ էսի պատմում, ուզում ասեմ, որ երկարում աղոթքը և լավ է, ահագին ժամանակ է ձևում, համ հիշում ենք ես մարդկանց, հետո վերջում են խնդրում ասում, Տեր Աստված, իրանց աղոթքներով են ինձ ողորմի, որտեղ ես գիտեմ, որ ոմանք են աղոթում են իմ համար։ Եվ այսպես եկեղեցին մեկ մարմին, այս սիրո, այս բարեխոսության մթնոլորտը, ուրեմն լավ է, Աստված սիրում է այսպիսի բանը, բայց ասում եմ, մինչև մենք, այսինքն ես չեմ ասում, Հիսուսն ասում, առաջ քո աչքի մեջի գերանը հանի, հետո նոր կարող ես օգնել եղբորը իր աչքի մեջի շուղը անելու։ Ուզում եք խոսեք մարդկանց հետ, որպեսի մեղ չգործեն, ուզում ես հանդիմանես քրոջդ եղբորը, լավ բան ես անում, Հիսուս ասում է գնա իր աչքի մեջի շուղը անի, այսինքն օգնի իրան այդ մեղքը հաղթահարելու, բայց մի պայման կա, կեղծավորությունը վերացում, անկեղծ դու քո մեղքերը տես, քո մեղքերից հրաժարվի, հետո կարող ես օգնել եղբորը կամ քրոջը, թող Աստված, չեմ ուզում երկարացնեմ, ես էլ իմ ասածը, թող Աստված բոլորիս օրհնի, իրոք չդատենք և ուզենանք օգնենք մեր քրոջը, մեր եղբորը, որպեսի մեղ չգործենք, որպեսի սուրբ մի կյանք ապրենք, որպեսի Աստված մեզ օրհնի և մեր միջոցով Հիսուսի լույսը ավետարանը տարածվի թե մեր շրջապատում, թե մեր երկրի մեջ, թե նաև ամբողջ աշխարհում, եթե Աստված ուզենա մեզ օգտագործի նաև աշխարհի համար, թող իր սուրբ անունը փառավորվի, ամեն։ Ամեն։